ամենամենա լավերի չնայած հաղթող պարտվող չկա տվյալ մրցույթի ժամանակ։ Ես ուզում եմ հարգանքները սղել նաև 7 մայրցամաք միջազգային կազմակերպության նախագահ նաև Աշոտ Խաչատրյանին, որովհետև շատ մեծ պատասխանատվություն է կրում այս անձնավորությունը։ Նա մեզ հետ չէ այսօր այստեղ չէ տաղավորում, որովհետև ղափանում է և պատրաստում է հետական հերթական մրցույթ փառատոնը այնտեղ կազմակերպել, բայց մեզ մոտ տաղավորում է այն գեղեցկուհին, որը կարողացավ մոտավորապես իր տարիքի 7 գեղեցկուհիներին անցնել և գրավել առաջին գլխավոր մրցանակը։ Եվ այսպես, նրա վերջին, հա, ես տիտղոսները ասեմ, Միս Համակրանք և Միս Երևան 2010 Ռոզա Ֆյոդորովնա, այո, Ֆյոդորովա, այո, և իհարկե Ռոզայի պարուսույցն է մեզ մոտ տաղավարում, Ռոզան պարում է Մերի դանս շոու խմբում, Մերի Առաքելյանն է իմ հյուրը, բարի գալուստ հերթական անգամ մեր տաղավար։ Սա նախավերջի թագն է Ռոզայի, իսկ իր վրա արդեն կրում է իր վերջի թագը, Միս Երևան։ Լավ ես, Ռոշչյան։ Այո։ Ոնց ես քեզ զգում, մրցույթից հետո թեթևացել ես, չէ։ Այո։ Մի հատ ինձ անկեղծ ասա, հա, մեկը մաման հիմա քո կողքը չի, մաման շատ է ճնշում քեզ, Ռոզա շատ կժպտաս, Ռոզա աչքերով ֆեն քո ձևերը կանես, ժուրին աչքով կտաս, հա, ասա, թե դու ոնց կաս բեմի վրա, ասենք թե ոնց որ ընկեր մերին քեզ սովորացրել, տենց ես քեզ սպամ, անկեղծ ասա, մարդ չկա, մենք մեր ոնցով ենք։ Ոնց ես քեզ սպամ, օրինակ դու երեք բեմ բարձրացար, պարեցիր, հագուստը ցույց տվեցիր, չէ, հետո քեզ ոնց էր զգում, հանգիստ էր, թե մի քիչ սենց հուզվում էիր, վախենում էիր։ Մի քիչ վախենում էի, բայց որ արժան, ումից էիր վախենում։ Որ ես եթե չկրեմ, հա, ոնց կնա։ Մի քիչ վատ կզգայ, հա, բայց եթե կրեցի, շատ լավ զգացի։ Շատ լավ զգացիր, այսինքն մինչև վերջի րոպեն անհանգիստ էիր։ Այո։ Բայց որ քո մրցակիցներին տեսար, այն աղջիկներին, որ քո կողքին էին, քեզ հետ միասին պարում էին, չէ։ Այո։ Իրենց հակուսներն էին ցույց տալի։ Ինչ էիր մտածում, մտածում էիր, այս մի աղջիկ ավելի սիրուն է, այս մեկ ավելի բոյով է, չէ։ Ես կհաղթեմ, թե չէ, Ռոզ, ինչ էիր մտածում։ Դե ոչ մի բան։ Վստահ էիր։ Այո։ Լավ, հիմա դու ինձ ասա, այս հագուստը ես հասկացա, որ դու ամենաշատն ես սիրել։ Այո։ Եվ եթե փոքրանաս հագուստը քո վրա, ինչ ենք անելու։ Չգիտեմ։ Մաման մեզ լսում է։ Ուրեմն Ռոզայի մաման պետք է նորը, չէ՞, քեզ համար արդեն։ Այո։ Լավ, մի քիչ զրուցենք ընկեր մերի հետ, հա։ Այո։